Բարև իմ շատ սիրելի թանկ հետևորդներ ջան։ Այսօր պատրաստել եմ մի շատ համեղ, շատ արտակարգ ուտեստ և ներկայացնելու եմ այս հաճույքը Անիտա Գեռի բնակարանում։ Միշտ նկարել ենք ամառանոցում, իսկ հիմա նկարում ենք բնակարանում։ Ուրեմն, սիրելի Անի ջան, համեցիր մեզ, Կգամ, միացիր մեզ։ Միան սանրվեմ գամ։ Ուրեմն, սիրելիներս, ձուկ եմ պատրաստելու հատուկ սոուսով։ Հիմա սոուսի բաղադրիչները ձեզ ներկայացնեմ, բլենդերով ես հարեմ, հետո արդեն կանցնենք մյուս կողմը խոհանոցի ու այնտեղ կներկայացնեմ ձկի պատրաստման մեթոդը։ Ուրեմն, սոուսի համար հարկավոր է խորոված գունավոր պղպեղներ, լոլիկ, սոխ, սխտոր։ Ես իմպրովիզացիա եմ արել, նաև մի քիչ գցում եմ իմբիր, քանի որ իմբիրը շատ առողջարար է և համեղ է։ Եվ կես լիմոն եմ կտրել, մեկ ճաշիկ թալ ընդամենը իրան լիմոնի հյութապետ կամ մի ճաշիկ թալ քացախ։ Եվ մեզ պետք է ձիթայուղ, ձիթապտղի յուղ, էքստրա վերջին։ Եվ մի կապ, լավ կապ նանա։ Հիմա, սիրելիներս, ես սկսեմ բլենդ անելը, որպեսզի աղմուկը շատ չխանգարի, արագ բլենդ անեմ, դուք տեսեք ինչպիսի սոուս է ու արդեն կանցնենք մյուս մասը, կաշխատեմ արդեն ձկան հետ։ Այսքան առայժմ։ Պայ, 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 պայ։ Քիչ-քիչ ավելացնեմ։ Բուրմունքը։ Զգում ես նանայի ու իմբիրի հոտերը։ Ինչ որ արտակարգ հոտեր եմ զգում, չգիտեմ, որը ումն է։ Կեսն էլ քո դուխունն է։ Հոտերը խառնել ենք իրար, հա։ Հոտերը, համերը, գեղեցկությունները։ Սիրելի հետևորդներ ջան, բանջարեղեն արդեն ես բլենդերով հարեցի։ Հիմա մեզ պետք է ընդամենը մի լավ ճաշի գդալ լիմոնի հյութ։ Էսենց։ Գցելու եմ մի էսպես լիքը թեյ գդալ հիմալայան աղ։ Կարող եք սովորական աղ լցնել, ես ուղղակի ուզեցի սենց։ Եվ հիմա լցնելու եմ 4-ից 5 ճաշի գդալ ձիթապտղի յուղ։ Սիրելիներս, լավ խառնում ենք։ Խառնում ենք լավ բուսայուղը լուծվի արդեն մեր բանջարեղենային խյուսի մեջ ու արդեն անցնում ենք մյուս կողմը խոհանոցի, պատրաստենք մեր ձուկը։ Սիրելի հետևորդներ ջան, Անի, էս անկյունը ես շատ-շատ եմ սիրում։ Տեսեք ինչքան գեղեցիկ, պատկերազարդ, ինչքան լավ տեսարան ա ստեղծել Անին, շատ լավ, գեղեցիկ տեղ ա։ պատուհաններ բացեցի, որպեսզի ձեզ մի հատ շատ գեղեցիկ լավ տեսան ցույց տամ։ Սուրբ Աննա եկեղեցին ա, հենց Անյանց տան դիմաց գտնվում, շատ հրաշալի տեղ ա։ Ափսոս նեն ժամ ենք նկարում, զանգերը չեն ղողանջում։ Զանգերը ղողանջում ա, մի հիասքանչ բան ա դառնում։ Այսպես, սիրելիներս, հիմա անցնենք մենք մյուս կողմը ու սկսենք մեր ձկան հետ աշխատելը։ Եւ մեր Անի Տագերը շատ հետաքրքիր փլավ ա պատրաստելու բրնձով, բայց կալմարով եւ ջրիմուռով, սիրելիներս, կպատրաստի, որպեսզի մենք ձկի հետ վայելենք այս համեղությունը, նուռը ձևավորելու համար ա վերջում ձուկը, նաև կիտրոնը։ Կձևավորենք, գեղեցիկ տեսք կստանանք, կվայելենք։ Սիրելի հետևորդներ ջան, քանի որ Secret Santa ենք խաղացել, այսօր նվերները բաժանելու օրն ա, նաև այս համեղությունն ենք պատրաստում, որ վայելենք, հյուրեր կան։ Ուզում եմ տեղեկացնեմ, որ շատ գեղեցիկ օր ենք ունեցել, ունենալու ենք նաև, շարունակական է, և պատրաստում եմ դրա կապակցությամբ այս հաճելի ուտեստը Անի Տագերի հետ։ Սիրելի Անի ջան, դու էլ կողքից հետս զրուցի, մենք պատրաստենք մեր տարան ձկի, ձուկը ուրեմն դնելու եմ լավաշի մեջ, նախ պետք է մեր այն հաճելի սոուսով պատեմ ձուկը, հետո լավաշի մեջ չեմ փաթաթելու, ցույց կտամ ինչ եմ անելու, ու մենք կպատրաստենք, կդնենք ջեռոց 150 աստիճանի տակ 40-ից 45 րոպե, որը պատրաստ կլինի ու կհանենք, կմատուցենք մեր հյուրերին, մենք կհյուրասիրվենք և այսպես, սիրելիներս։ Սիրելի հետևորդներ ջան, ուրեմն ձուկը վերցրել եմ Աջափնյակ համայնքի Շինարարներ թաղամասի շուկայից, հատուկ մսի ձկնեղենի խանութ։ Ուրեմն պարզվեց, այդ տղան ինձ նաև հետևում ա YouTube-ով, որ մտա ձուկ ու խնդրեցի, որ մի հատ լավ մեծ ձուկ ա ինձ հարկավոր, ուրեմն այս տղան կռացած ինձ ուշադիր նայում, ասում ա՝ «Մորքուր, դուք էն էկրանի մորքուրն եք, որ լավ բաներ եք համով սարքում»։ Ես թեթևակի ժպտալով, ինչպես միշտ, ասեցի՝ «Հա, տղա ջան, ես եմ»։ Նու ինքը իմ տղայի հասակակից տղա ա։ Ասեց, ես նայում եմ, տեսնում եմ, որ շատ համով բաներ եք պատրաստում, կարող ասում ա, բորշ եփեք, բայց նենց բան իմպրովիզ անեք, որ ասում ա, ասեն սա բորշ ա, թե ուրիշ բան։ Մի խոսքով, ինչ եմ ուզում ասեմ, շատ բարեհամբույր տղա էր, շնորհակալություն, եթե կդիտի հիմա այս վիդեոն էս տղան, իրեն շնորհակալություն։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, մեր բանջարեղենային խյուսը քսեցի ձկան վրա, հիմա թող մի 5 րոպե մնա, էսպես։ Ու ես ձեռքերս արագ լվանամ ու գամ ասեմ արդեն ինչ եմ անելու ու դնելու ենք ջեռոց 40-ից 45 րոպե 150 աստիճան ջերմաստիճանի տակ։ Սիրելի հետևորդներ ջան, հիմա ձուկը արդեն տապակի վրա եմ տեղափոխել։ Հիմա էսպես աջարական խաչապուրու նման երկու այս ծայրերը պետք է չոպիկներով ամրացնենք։ Երկու հատ լավաշ եք, եթե փոքր են, երկու հատ լավաշ եք վերցնում, իսկ եթե մեծ է, ձուկն էլ համապատասխանում է երկարությունը, ուրեմն մի հատ վերցրեք, երկու տակ արեք, որպեսզի լավ ստացվի։ Սիրելիներս, այսպես։ Հիմա լցնելու եմ մեր մնացած սոուսը, առատ լցնելու ենք, լավ առատ։ Ու դնելու ենք ջեռոցը, արդեն ջեռոցը միացրած է։ Ուրեմն արդեն սոուսն էլ լցրեցի, ջեռոցն էլ տաքացել է, դնում ենք արդեն եփվելու մեր ձկնիկը։ Իրեն մոռանում ենք 40-ից 45 րոպե, մինչ պատրաստ լինելը։ Այսպես։ Գնա, ձկնիկ լող տուր, լող արա։ Դրսի որսը թող արա։ Այդ ընթացքում ես կպատրաստեմ մի շատ սովորական բրինձ։ Մեր Անիտա գերն էլ ուրեմն պատրաստելու է բրինձ։ Շատ արտասովոր։ Փլավ, ջրիմուռով եւ կալմարով։ Այո։ Հիմա ինքը կպատրաստի, կտեսնեք։ Գիտես, չէ՞։ Օղակներ եմ ուզում անեմ։ Թեկուզ 2-ից 3 րոպե պետք է դա։ Շատ կարճ, որ չ ռեզինի պես պնդանում է, եթե մի քիչ ավել ես պահում։ Դրա համար շատ կարճ պետք է։ Ու տան երեխաները խնդրեցին չփչացնել բրինձը, այսինքն ասին առանձին դնել կաղամար մաղամարը։ Հա, վերցնում ենք թիթիզ ձեթ և պատրաստում ենք թիթիզ բրինձ։ Տաք ես դու։ Չէ, չեմ միացրել։ Բայց այդ թիթիզության հետ միասին վերցնում ենք հայրիկիս Դսեղից բերած կարագը, որը ես ճաշերին միայն սա եմ օգտագործում։ Հայրիկս միշտ Դսեղից կարագ ա բերում։ Լոռվա բնաշխարհից։ Այո, այո։ Գնում ա Գիքորի աղբյուրի ջուրը վայելում ա, մեզ էլ կարագ ա բերում, վայելենք։ Հենց սա չորրորդ ձեռքով սա խառնում ենք։ Ես սովորաբար սիրում եմ քիչ աշխատել, շատ խոսել։ Եվ խմորներ անել։ Որ հասկանաք ինչ ա կատարվում։ Так что տեղ-տեղ կարելի անջատել, մինչև ես այս տաքացած կարագի մեջ այս հենց ռիսկով կգցենք։ Ժամանակից մի քիչ առաջ ընկանք, պիտի տստժար, բայց միևնույնն է շատ փորձնական է։ Իսկապես կարելի է չխառնել, բայց բրինձին երևի կարի և կուրկումա կխառնեմ ամեն դեպքում, որ կամ այս սոուսին, հա, Հասիկ, ոնց խորհուրդ կտաս։ Սոուսին խառնենք, բրինձը մաքուր թողնենք, իմ սիրելի հավաքածուն, որտեղ կա մի փոքր սխտորի փոշի, մի փոքր կարի և մի փոքր կուրկումա։ Սա պիտի արագ հանվեր, բայց մենք որոշեցինք Հասիկի հետ, որ ջրիմուռները նույնպես միացնենք սրանց։ Գեղեցկություն, բա որ իմանաք ով է այս գեղեցկությունը նկարում։ Ախ, եթե իմանայիք։ Մեր գեղեցկությունը նկարում է իմ շատ սիրելի տղա Արեն Ոսկանյանը, գծիկ Լիպարիտ Տանուտերյանը։ Պիու, պիու։ Սիրելի հետևորդներ ջան, եթե նաև հետևում եք իմ տղային, իմացեք, որ Լիպարիտ Տանուտերյանը դա իմ տղան է։ Այնպես որ սիրելիներս կարող եք գրել Արեն Ոսկանյան Instagram-ով, TikTok-ով ու տեսնել իրեն հումորային էջերը։ Կարմիր պղպեղ։ Հա, մի քիչ։ Կապ չունի։ Ունես մի քիչ խոշոր փաթիլներ։ Конечно, խոշոր փաթիլներով, այսպես։ Օպա։ Լավ է, էլի։ Всё։ Սա կարծում եմ արդեն պատրաստ է։ Անի ջան։ Ըստ քեզ պատրաստ է։ Ինձ թվում է, այո։ Ինձ թվում է ինքը ընդամենը տաքանալու ու խառնվելու կարիք ուներ։ Որովհետև կալամարը չի սիրում երկար եփի, արդեն ձիգ ա լինում, ռեզինանման վիճակ։ Հիմա արդեն վերջ մեր կալամարը և ջրիմուռը։ Շքեղ։ Սիրելի հետևորդներ ջան, շատ շքեղ։ Մենք արդեն գնանք հյուրասենյակ, մեր հյուրերը սպասում են, այնպես որ տանենք, հյուրասիրենք, փորձեն, տեսնենք ինչ եզրակացություն կտան մեր համեղությանը։ Ինձ, ինձ, ինձ։ Ահա։ Հարգելի հյուրեր, համեցեք։ Համեցեք։ Մենք պատրաստ ենք։ Ձկնիկը տեղավորեք, մոմերը։ Ձեր կարծիքը ուտեք, հայտնեք։ Սիրելի հետևորդներ ջան, ուզում եմ այս գեղեցիկ բաժակով խմել մեր համայն հայոց ժողովրդի կենացը։ Ուզում եմ, որ գալիք ամանորը լինի լավ հաջողությունների, առողջության, խաղաղության տարի։ Թող բոլորի տներում ծաղկունք լինի, լավ աշխատանք, լավ նպատակներ, ով ինչ ունի, թող իրագործվի։ Մեր սահմանում կանգնած բոլոր մեր թանկ զինվորների կենացը, որ իրանց շնորհիվ այսօր մենք կարողանում ենք ապրել, արարել, ստեղծագործել ու հեռուներում գտնվող Սփյուռքում մեր հայ ազգին, բոլորի ամանորը Սուրբ Ծնունդ ուզում եմ շնորհավորեմ, միայն առողջություն եմ, հաջողություն ու խաղաղություն եմ ցանկանում։ Այսքանը, սիրելիներս։